1924-ին Պրահայի լեզվաբանական դպրոցն առաջարկեց նախադասությունը բաժանել ոչ թե ֆորմալ հոդերի, ենթակա, ստորոգյալ եւ այլն, այլ ակտուալ հոդերի՝ թեմա եւ ռեմա։ Թեման այն է, ինչի մասին խոսվում է։ Ռեման այն, ինչը նոր է հաղորդվում։ Օրինակ, ես գնում եմ դպրոց, ես գնում եմ թեման է, դպրոցը նորությունը, որ հաղորդվում է։ Ողջույն, բունի եթերում թեմա ռեմա պոդքասթն է։ Այսօրվա մեր թողարկման թեման շատ անմիջականորեն է կապված հայաստանյան իրականության հետ։ Այն բավականին զգայուն է եւ ես կասեի նույնիսկ ինչ-որտեղ անձնական։ Այսօր մենք խոսելու ենք պատերազմի մասին, երևույթ, որին ցավոք մեր ծնողները, մենք եւ մեզնից երիտասարդները առնչվեցին ոչ թե ֆիլմերի, գրքերի միջոցով, այլ սեփական փորձառությամբ։ Իսկ մեր զրույցը կկառուցենք մի հետազոտության շուրջ, որը ֆինանսավորվել եւ հրատարակվել է Եվրասիա համագործակցություն հիմնադրամի կողմից բոլորովին վերջերս։ Այն կոչվում է «Պատերազմը մասնակիցների պատմություններում» եւ ներկայացնում է Արցախյան 44-օրյա պատերազմը մշակութային մարդաբանության տեսանկյունից։ Ըստ էության, սա մեր իրականության մեջ պատերազմը մարդաբանորեն ուսումնասիրելու առաջին փորձն է, որի հիմքում ընկած են պատերազմի մասնակիցների պատմություններն այն մասին, թե ինչ են նրանք տեսելու վերապրել եւ թե ինչպիսի հետևանքներ է թողել պատերազմը նրանց ընկալումների, պատկերացումների, արժեքների, աշխարհայացքի, ներկայի, ապագայի, մի խոսքով ամբողջ կյանքի վրա։ Հետազոտությունը հեղինակել է մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանը, այն նախատեսված է հանրային եւ հասարակական ոլորտի մասնագետների, ինչպես նաեւ սովորական ընթերցողի համար, ով հետաքրքրված է այս հարցերով։ Տաղավարում այսօր զրուցելու եմ Ռեստարտ գիտակրթական հիմնադրամի տնօրեն Յուրի Ավաքյանի եւ արձակագիր Հայկ Հովյանի հետ։ Բարի օր։ Ինչպես արդեն վերևում նշեցի, սա մեր իրականության մեջ պատերազմը մարդաբանորեն ուսումնասիրելու առաջին փորձն է, չնայած այն հանգամանքին, որ մեր երկիրը վերջին 3 տասնամյակում փաստորեն բարբերաբար պատերազմի մեջ է գտնվել եւ սրացված լայն ռազմական էսկալացիաների եւ այսպես ասած պասիվ պատերազմի, բայց եւ այնուամենայնիվ տարօրինակ է, որ մարդը պատերազմում որպես այդպեսին այսքան խորությամբ ու այսպես լայնորեն չի ուսումնասիրվել։ Ես հիշում եմ, որ առաջին պատերազմի վերաբերյալ կային որոշ գրքեր, նույնիսկ հաստափոր, բայց որոնցում միշտ ներկայացնում էին պատերազմը գեներալների, հրամանատարների, ինչ որ պետության ղեկավարների կամ ռազմական օպերացիաների, այտենց հայտնի ռազմական օպերացիաների հեղինակների դեմքով կամ իրենց անունից, եւ երբեք սովորական զինվորը, սովորական մարդը չէր երևում պատերազմում, ինչքան որ ես եմ տեղյակ եղած հետազոտություններին, ինչը առնվազն ես կարծում եմ զարմանալի է, եւ այս տեսանկյունից կուզեի ձեզ հետ միասին քննարկեինք, ինչով են կարևոր նման մարդաբանական հետազոտությունները եւ ինչ են նրանք ավելացնում, այսպես ասած, պատմության պաշտոնական նարատիվին։ Եվ ես կսեմ, ես կարծում եմ, որ առաջին հերթին նմանատիպ հետազոտությունների կարևորությունը կայանում է նրանում, որ իրենք որոշակի, այսպես շահագրգռված արխիվացման գործառույթ ունեն, այսինքն թարմ հիշողությունները, որ կան այսօր մարդկանց մեջ, դրանք ամրագրվում են, հավաքագրվում են ու հետազոտության տեսքով ընդհանուր առմամբ ներկայացվում է հանրությանը, որը որ հասանելի է լինելու հաջորդ շատ ժամանակներում ու հնարավորություն է տալու հենց մեկը մասնակիցների դիրքերից փորձել հասկանալ, թե ինչպես է եղել պատերազմը, որոշակի որակական գնահատականներ ձևակերպել ու փորձել ընդհանուր մասնակիցների տեսանկյունից մտնելորդը հասկանալ։ Դրա համար այն, որ առաջին հետազոտությունն է պատերազմից, կարծում եմ բավական ժամանակ է արդեն անցել ու լավ չի, որ սա առաջին հետազոտությունն է, որ այս մեթոդաբանությամբ ու այս դիտանկյունից հենց իրականացվում է, որովհետև մենք պատերազմի արդյունքներից ելնելով շատ բան ունենք վերլուծելու, շատ բան ունենք այսպես ռեֆլեքսիայի ենթարկելու ու պետքա նմանատիպ աշխատանքները շատ ավելի շատ լինեն ու այնպիսի կազմակերպությունները, ինչպիսիք որ օրինակ Եվրասիա համագործակցություն հիմնադրամն են, պետք է ենք արժանին մատուցենք իրենց, որտեղ այս անչափ կարևոր թեմաները իրենք միշտ թիրախավորում են, ուշադրության կենտրոնում են պահում, ինչի արդյունքում էլ որ նմանատիպ աշխատանքները ստեղծվում են։ Դրա համար ես ուղղակի կարծում եմ, որ իհարկե գիրքը ուշացած չի, բայց նաև պետք է այս ուղղությամբ ոչ միայն Եվրասիայի պես կազմակերպությունները իրենց թիրախում պահեն, այլ նաև ցանկացած այլ կազմակերպություն, ով մտահոգի առհասարակ հայ հասարակության ապագայով։
Երևի գաղտնիք չի, որ մեր հանրության մեջ միասնական կարծիք չկա պատերազմի պատճառների, ընթացքի և արդյունքների վերաբերյալ։ Ինձ թվում է, այս գրքում յուրաքանչյուրը կարող է հիմնավորում գտնել իր կանխավարկածին ամրապնդող որոշակի նյութեր, որոշակի պատմություններ մասնակիցների կողմից ու այն փաստը, որ մենք հիմնականում պատերազմի մասին պատկերացում կազմում ենք, կազմել ենք ֆրագմենտալ ամեն մեկն իր ծանոթի միջոցով կամ այն դիտանկյունից, որը իրանը հաջողվել ընդհանրապես ուսումնասիրել, դիտել այն պատուհանից, որը իրեն հասանելի է եղել, հասարակության մոտ շատ ատոմիզացված է այդ պատկերացումը, ինչպես է ընթացել պատերազմը հատկապես ընթացքի մասին, ֆրոնտի տարբեր անկյուններում տարբեր կարծիքներ են ձևավորվել պատերազմի մասին։ Այս գիրքը կարծում եմ այդ հնարավորությունը տալիս է ինչ-որ չափով ընդհանուր պատկեր տեսնել, թե ֆրոնտի ամբողջ երկայնքով տեղի ունեցողի մասին, թե թիկունքի մասին, թե հանրային տրամադրությունների մասին։ Այդ առումով կարծում եմ շատ արժեքավոր է նման հետազոտությունը այդ ընդհանուր պատկերը ցույց տալու համար, որը որ թույլ կտա ինչ-որ չափով լույս սփռել այդ ընդհանուր պատմության վրա ու հարցին նայել ոչ թե տենց նեղ դիրքից, որը որ մեզ հասանելի է եղել, թե պատերազմի ընթացքում, թե դրանից հետո, այլ ավելի մասշտաբային ու ընդհանուր։ Տեսեք, դուք երկուսդ էլ ծանոթացել եք հետազոտությանը, այստեղ բարձրաձայնված կարծիքներին, ընկալումներին, ես նույնպես կուզենայի հարցնել, ինչն է նորություն ձեզ համար այս վերլուծության հետազոտության մեջ։ Իմ պարագայում, օրինակ, ես մեծ մասամբ իմ եզրահանգումները կամ կարծիքները համընկնում էին մեծ մասամբ վերլուծողի, հետազոտողի կարծիքներին, որոշակի տարբերություններով, կուզենայի հասկանալ, դուք արդյոք համամիտ եք վերլուծությանը, եզրահանգումներին, դրանք համընկնում են ձեր սեփական տեսակետների հետ, որտեվ ինչպես դուք ասացիք, ամեն մեկս մեր պատկերացումը ընկալումն ունենք էլի այս հարցի շուրջ։ Մեծամասամբ նախնական պատկերացումներին ու կարծիքներին համընկնություններ շատ կան, այս այնուամենայնիվ կան իմ կողմից որոշակի գնահատականներ, որոնք ոչ թե այդքան կախված են հենց բուն հետազոտողի եզրակացությունների հետ, այլ են կարծիքների ու նարատիվների, որ պտտվում են այս հետազոտության շրջանակներում, որովոր նշվում է մասնակիցների կողմից հիմնականում անհատական հարցազրույցներ։ Այսինքն բուն մասնակիցների կարծիքի հետ։ Այո, այո, շատ է պատերազմից հետո տարածվել այն նարատիվ օրինակ, որտեղ որ ստորադասվում է կենթանի ուժի դերը, հետևակային ստորաբաժանումների դերը ժամանակակից պատերազմներում։ Այս առումով ես կարծում եմ, որ սա շատ վտանգավոր այսպես նարատիվ է ու նաև ինքը շատ մեծ հեղինակություն է վայելում հասարակության շրջանում։ Մենք մեր ցավոք սրտի… Այո, արդեն այնտենց կլիշե է ձևավորել, սա մարդու պատերազմ չէր, սա տեխնոլոգիաների պատերազմ։ Այո, որ մարդը պատերազմում դեր չունի, ինչ հետևակ, ինչ մոտորաձգային գունդ և այլն։ Այնուամենայնիվ ցավոք սրտի մենք մեր աչքի առաջ աշխարհում այս պահին հենց գոյություն ունեցող պատերազմներ ենք տեսնում։ Տեսնում ենք օրինակ ռուս-ուկրաինական պատերազմը եւ նաեւ տեսնում ենք գազայում տեղի ունեցող պատերազմը ու զուտ հենց պատերազմական տեսակետից որ նայում ենք, այստեղ այդ հետևակային զորքերի նշանակությունը զգացվում է, իզուր չի, որ Ռուսաստանը 100,000-ներով մոբիլիզացիա իրականացնում, իզուր չի, որ նույն գործողությունն իրականացնում է նաև Ուկրաինան, ու իզուր չի, որ Իսրայելը որոշակի ժամանակ առաջ մեկնարկեց այդ ցամաքային հենց գրոհը, որի շրջանակներում իրենք պետք է գնային եւ ազատագրեին Գազայի տարածքում Համասի զինյալներից, ու այս ամբողջ գործընթացը հենց տեղի ունեցել այն զորք այն ստորաբաժանումների միջոցով, որը որ ես նկարագրեցի։ Ինչի նկատմամբ հավատը շատ նվազել է, կարծում եմ առաջի պատճառն այն է, որ
Ընդհանուր առմամբ մենք մեր հասարակության, մենք մեր դաշտում շատ քիչ փորձագետներ ունենք, ովքեր որ կարող են օրինակ ռազմագիտության մասին կամ ռազմական գործողությունների մասին որոշակի վալիդ կարծիք հայտնել առհասարակ։ Ու այս առումով նաև մենք տխուր իրավիճակ ունենք, որտեղ որ հենց մեր բանակի բարձր սպայակազմը իրենք հիմնականում ներգրավված չեն եղել գիտական աշխատանքներ թողարկելուն։ Եթե մենք հիմա փորձենք նայենք օրինակ քանի գեներալ, քանի գիտական աշխատանք ունի, կարծում եմ շատ տխուր իրավիճակում կհայտնվենք, որովհետև այսպես զինվորականներն ու ընդհանուր առմամբ ռազմագիտության զինվորականների մեջ որոշակի անջրպետ է եղել։ Հետևաբար նաև ճիշտ մեկնաբանումներ այսպես հասարակության շրջանում չկան, որտեվ չկան նշածս փորձագետները, չկա այն համարժեք գործընթաց, որ կանոնավոր զարգացող կամ զարգացած բանակներին հարիր է որոշակի, ու կարծում եմ, որ այս առումով շատ մեծ անելիք կա հենց փորձագիտական դաշտում, ու նաև այս առումով մեր պետական ինստիտուտները շատ մեծ անելիք ունեն, որտեվ սա կարող է հետագայում բացական հետևանքներ ունենալ, այսինքն մարդիկ կարող է անիմաստ համարեն առհասարակ մոբիլիզացիոն գործընթացներին մասը, ասեն դե մեկա Բայրակթարի կռիվա ես չեմ գնում, կամ էլ ծառայել անիմաստ համարեն, հա ծառայել անիմաստ է դես ավտոմատ եւ այլն, պետքա գիտակցել, որ բանակը ընդհանուր առմամբ ինքը մեծ համակարգ է, որը բազմաբաղադրի չէ, տվյալ պատերազմի շրջանում ինչը որ շատ նաև մասնակիցների կողմից նշվում է, արդյունավետ եւ ակտիվ աշխատել հակառակորդի օդուժը, մասնավորապես այդ դրոններ աստվածը, որ այդքան շատ հիմա ինչ պատերազմը ավարտվելա, մենք Բայրակթարներից անընդհատ խոսում ենք ու մինչ հիմա այդ թեման արդի է։ Այնուամենայնիվ, որ մարդիկ որոշակի ճիշտ պատկերացում կազմեն, պետքա շատ արագ պետական ինստիտուտները թույլ չտան, որ կոնկրետ ռազմագիտության հետ կապված կեղծ նարատիվները հասարակությունում շատ տարածվեն, ու այս առումով նաև մենք փորձագետների կարիք ունենք, որ իրենք մարդկանց լուսաբանեն, որ ասեն հետևակն ինչ տեղ ունի, օդուժը իհարկե շատ կարևոր է ժամանակակից պատերազմում, բայց օրինակ նաև այս նարատիվը կար, որ մարդիկ մտածում են, որ եթե դրոնները հիմա կան, ենթադրենք մեզ կործանիչներ կամ ասենք նմանատիպ ռազմական ստորաբաժանումներ պետք չեն, սա էլ շատ հակագիտական պնդում ու այդպես չի ժամանակակից աշխարհում, դեռևս մինչև այս պահը մենում են, որ կործանիչ ավիացիան ամենահզոր մեթոդներից է եւ այլն։ Մի քիչ գուցե շատ խորացանք մասնագիտական ավելի այդ բան, ես էլ այդ մասնագետը չեմ, համենայն դեպս այսօրվա ինֆորմացիոն ազատությունը, եթե մարդը ունի քննադատական մտածողություն, թույլ է տալի որոշակի այնպիսի եզրահանգումների գալ, որոնք առնվազն սենց հաստատ ճշմարտություն են այս պահին ու գործողին։ Շնորհակալություն։ Եթե խոսում ենք սեփական կանխավարկածը հետազոտության միջոցով փաստերով ամրագրելու մասին, իմ համար պատերազմի ընթացքը հիմնականում եղել է այն լույսի ներքո, որ մեր բանակն ու պետությունը, ըստ չակերտների մեջ ասած, նախատեսված չի եղել պատերազմ հաղթելու համար։ Մեր բանակը, իմ կարծիքով, նախատեսված է եղել ինչ որ զսպող դեր կատարել որոշակի ժամանակահատվածում, մինչև քաղաքական որոշումների հանգելը, ու այդ իմ կանխավարկածը բավականին ամրապնդվում է այս հետազոտության արդյունքներով, թե մասնակիցների պատմությունների միջոցով, թե հեղինակի եզրահանգումների, որ մեր բանակը ոչ մի ձև պատրաստ չի եղել երկարատև պատերազմի, իր առջև դրված խնդիրները չեն համապատասխանել այն նրան, ինչ նարատիվներով, որ մենք ապրել ենք 30 տարի։ Այն բանը, որ մեր բանակը պիտի ծնկի բերեր հակառակորդին, մեր բանակն ու պետությունը դրա համար նախատեսված չի եղել։ Ու այս գիրքը, հետազոտությունը, բավականին նյութ է տալի մտածելու այդ կանխավարկածի ուղղությամբ։ Տեսեք, ես ուզում էի խոսել ձեզ հետ իմ սեփական դիտարկումների մասին, որ ասեցի ընդգծել եմ։ Ես մի տեսակ
ինձ լավատեսություն է ներշնչում այս հետազոտության մեջ մի քանի բացահայտում, հատկապես հերոսականության, հերոսի կերպարի, հայրենասիրության ընկալումների շուրջ, հատկապես երիտասարդ ծերնդի մոտ։ Առհասարակ, եթե նկատեցիք, հետազոտությունը անդրադառնում է ոչ միայն պատերազմի բուն ընթացքին, այլև նաև դրան բնորոշող այս երևույթներին, հա, ինչը հայրենասիրությունը, դավաճանությունը, հերոսը, թշնամու կերպարը, ցեփական ինքնությունը եւ դրա վերարժեվորումը եւ այլն։ Եվ այս ճանապարհին ես, ինչպես ասացի, փոքրիկ նշույլ եմ նկատում ինչ-որ արժեքային ընկալումների մակարդակում տրանսֆորմացիաների, հատկապես երիտասարդ ծերնդի ներկայացուցիչների մոտ։ Ես այստեղ մի երկու մեջբերում եմ առանձնացրել, օրինակ 26-ամյա մի մասնակից հարցվող այսպիսի ընկալում ունի հերոսականության. «Մեզ մարդիկ պետք չեն, որ կյանքը տան հայրենիքին ու հերոսներ անվանվեն, ես տենց եմ կարծում. Նորմայա, դու ծառայել ես, դու զինվոր ես, դու գնում ես, կռվում ես, մահանում ես կամ հետ ես գալիս, նորմայա սա. Ինչ հերոսի մասին է խոսքը, եթե դա նորմայա. Մենք այնքան ենք արժեքներից թուլացել, այ ինչու հերոս չի գիտնականը, հենց հետ այլի մենք ժամանակին չենք հերոսացրել գիտնականին, որ այսօր մենք չհերոսացնեինք նորմայով իր ծառայությունը առած զինվորին»։ Ունակ դուք ինձ հետ համամիտ եք, մենք տենց կարող ենք հույս ունենալ մի քիչ, որ փոխվում են էլի ինչ-որ պատմությամբ, դասագրքերով, այս միֆերով մեզ կերակրած հանրության մեջ փոխվում է ինչ-որ բան ընկալումների մակարդակում։ Ես կարծում եմ, որ ընկալումների առումով պատերազմից հետո շատ բան է փոխվել հասարակության շրջանում, ուղղակի ցավոք սրտի դա տեղի ունեցել պատերազմի արդյունքներով պայմանավորված, երբ հասարակությունը տեսավ, որ բանակը կամ մեր պետությունը մեր ակնկալիքներին համահունչ չի կարողանում որոշակի գործողությունը իրականացնել եւ պատերազմական դաշտում եւ դիվանագիտական դաշտում, սա սառցնցուղի էֆեկտ ունեցավ ողջ հասարակության համար, ու այսպես միֆականացված դատողականությունը ավելի շատ փոփոխվեց ռացիոնալ դատողականության հետ, ու մարդիկ արդեն սկսեցին հարցեր տալ, հարցադրումներ անել այնպիսի թեմատիկաների շուրջ, որոնց հետ կապված օրինակ սովոր չէին անել, մեկը բանակի մասին։ Եկեք հիշենք, թե օրինակ 2016-17, նույն 18 թվականին բանակի հետ կապված մարդիկ ընդհանուր առմամբ ինչ էին խոսում ու հիմա ինչ են խոսում։ Հիմա ամեն ինչի մասին խոսել է, խնդիրները բարձրաձայնել է, այդ քննական մոտեցումը դարձել է նորմա։ Այդ ժամանակին մենք դա չենք ունեցել, վատայինը նույնիսկ է նշում, որ պատերազմի արդյունքում է դա եղել։ Այնուամենայնիվ սա իհարկե հուսադրող է, իհարկե դրական տեղաշարժ է, որտեղ կարող է լինել այնպես, որ մենք նույն հետևանքներ ունենանք, բայց միևնույնն է, հասարակությունը օրինակ շարունակել այդ միֆական դատողականության շրջանակներում փորձել առօրյայում հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել կամ բոլոր հարցերի հետ կապված շարունակեր նույն ձև վերլուծել։ Այնուամենայնիվ սա դրական այն առումով, որ իհարկե ավելի օգուտ է մեզ, մեր հասարակությանը, մեր պետությանը, ու հիմա կարելի է նաև ասել, որ այս դատողականության շնորհիվ մարդիկ արդեն ավելի պատրաստ են ավելի սուր հարցերի շուրջ քննարկումների, ու նաև պատրաստ են իրենցից չտարանջատեն այդ այնպիսի վեհ ժամանակին համարվող թեմաների շուրջ քննարկումը, որը որ հիմա կարելի ասել ամեն անկյունում տեղի ունենում։ Ընկալումների տրանսֆորմացիայի մասին խոսելիս երևի կարելի է երկու մեծ շերտ առանձնացնել։ Առաջինը այդ ֆիդայական շարժման ու կանոնավոր բանակի հակադրությունն էր, sense կարելի ասել։ Առաջին Արցախյան պատերազմից հետո երևի թե քաղաքական նկատառումներից ելնելով պատերազմի ամբողջ հաջողությունը վերագրվեց հիմնականում այդ կամավորական շարժմանը, որը տենց կարելի է բնութ այդ ֆիդայի բառով, հա, այդ ֆիդայական շարժմանը որթե գրվեց, այլ ոչ կանոնավոր բանակին ու պետությանը։ Դա իհարկե շատ վտանգավոր քայլ էր, որի արդյունքները մենք տեսանք երկրորդ արդեն Արցախյան պատերազմի ընթացքում։ Այդ դուք նշեցիք 18 տարեկանների մասին կարծիքի փոփոխությունը, 18 տարեկան ասելով ինչ պիտի հասկանանք, դա հենց կանոնավոր բանակն է։ 18 տարեկանները այդ պետության բանակի ինստիտուտն է, որը որ երկրորդ պատերազմի ընթացքում իրան դրսևորեց այնպես,
ոնց մենք ավելի շատ մտածում ենք, պետք է կամավորականները իրենց այդպես դրսևորեն, որովհետև մենք 25-30 տարի այդ մտայնության մեջ ենք եղել, որ պատերազմը հիմնականում ընկած է եղել ու ընկած է լինելու ֆիդայիների, կամավորների, այդ տարիքով մարդկանց ուսերի։ Այնինչ կյանքում եղավ լրիվ հակառակը։ Իսկ երկրորդ շերտը այդ տրանսֆորմացիայի երևի կարելի է նշել թշնամու կերպարի փոփոխությունը։ Եթե բոլորս էլ դրա միջով ենք մեծացել, անցել, մեր համար թշնամին ինչ-որ շատ շատ բացասական հատկանիշներ ունեցող թույլ ինչ-որ մարմնավորում է ունեցել, որից առհասարակ պետք չի վախենալ, դենց մենք թշնամուն տեսել ենք միայն թիկունքից, այն ամենամեղմ ասած արտահայտությունները, բայց երկրորդ պատերազմից հետո այդ նարատիվը լրիվ շրջվել է ու գրքում էլ հետազոտության պատմությունների մեջ շատ կա այդպիսի դրվագներ, թե ինչ զարմանքով են խոսում հակառակորդի մասին, գուցե նաև արդեն չափից շատ հակառակ նշանով է պտտվել այդ խոսույթը, եթե առաջ ընդհանրապես հակառակորդ չէր ընկալվում, ընդհանրապես համարժեք թշնամի չէր դիտարկվում, հիմա այդ ամեն ինչը պտտվել է հակառակ նշանով, մենք ենք մեզ դիտարկում շատ ավելի թույլ, շատ ավելի նվազ ու ոչ համարժեք համապատասխան հակառակորդ, դեզապարտվածի սինդրոմն էլի, իհարկե դա, բայց դա շատ մեծ տրանսֆորմացիա, երբ որ հասարակության մեջ արդեն թշնամին ուրիշ ընկալում ունի։ Ես կարծում եմ այս երկու բաղադրիչներն են շատ կարևոր մեր ընկալումների փոփոխության մեջ։ Ես կուզեի մեկ այլ դիտարկում ընդգծել, ասենք նաև պատկերացումը հայրենիքի և հայրենասիրության մասին, տեսեք տասնամյակներ շարունակ այդ հայրենիքը շատ անշոշափելի բան էր մեզ բոլորիս համար, սերունդներ են այդպես մեծացել այդ գրքային հայրենասիրության, այդ կենացային հայրենասիրության, բայց նույնը ինչպես հերոսականության շուրջ պատկերացումները, նույնձև և հայրենիքի կամ հայրենասիրության շուրջ պատկերացումները, ես կարծում եմ կամաց կապած փոխվում են, բայց էլի նույն տարիքային սերնդի մարդկանց մոտ ավելի երիտասարդների, ու ինչպես Աղասին նշում է, ի հայտ են գալիս այսպես ասած քաղաքացիական հայրենասիրության սաղմեր, օրինակ մասնակիցներից մեկը ասում է, թե ինչ է իր համար հայրենասիրությունը, ու նշում է, որ հայրենիքը դրսից չեն սիրում, հայրենիքը դրսից չեն պահում, հայրենիքը պահում են ներսից, դրսի հրավերներ, դրսի գումար լավ աշխարհ չի ձգում ինձ, եթե դա էր իմ նպատակը, ուրեմն ես պետք է այսքան չանեի, եթե արել եմ այսքան իմ հայրենիքի համար, ուրեմն պիտի մնամ մինչև վերջ, կամ ասենք մյուս մասնակիցը նշում է, որ հայրենիք սիրելը իր համար թեկուս աղբգետնին չգցելն է, կամ գնալ սեփական աչքերով Սյունիքը տեսնելն է, ոչ թե Երևանում նստած Սյունիքի եւ այդ ամենի մասին ուղակի ինտերնետում գրառում անելը եւ այլն, այսինքն ի հայտ է եկել գործի ու խոսքի միջև այս տարբերության ընկալումը ու գիտակցումը, որ բավական է արդեն ապրել այսպիսի ընկալումներով հայրենիքի ու հայրենասիրության, ի վերջո այդ հայրենիքը շոշափելի բան է գետնի վրա զգալու եւ հայրենասիրությունը գործ է ամենօրյա։ Հայրենիքի մասին պատկերացումները մեր երրորդ հանրապետության կյանքի ընթացքում երևի թե օբյեկտիվորեն է, որ շատ միֆական է եղել։ Առաջի Արցախյան պատերազմից հետո ձևված ստատուս քվոյի արդյունքում ստեղծվել էր մի իրավիճակ, որ հայրենիքի մասին մեր պատկերացումը բաղկացած էր իրավական ստատուս ունեցող տարբեր շերտերից, դա եւ են չարչրկված 29,800-ներ, եւ կային բաղադրիչներ, որոնք ասենք անկլավները, կային տարածքներ, որոնք Ադրբեջանի իրավասության տակ էին, բայց մեր ենթակայության տակ, կային տարածքներ, որոնք մեր իրավասության տակ են, բայց Ադրբեջանի ենթակայության տակ, կար բուն լղիմի տարածքը, կար Շահումյանի հատվածը, որը լղիմի տարածքի
մեջ էր մտնում, բայց Ադրբեջանի ենթակայության տակ էր։ Կար այդ 7 շրջանները, կար այդ 7 շրջանների 5+2 տարբերակը։ Մի խոսքով, այնքան բազմազան Արևմտյան Հայաստանը եւ մեծ հայքը ի վերջո ասա։ Դա հենց թողնենք մի կողմ։ Այն ինչ որ մենք այսօրվա այդ երրորդ հանրապետություն ասածի մեջ ենք պատկերացնում, ինքը շատ տարբեր իրավական շերտեր ունեցող մի քաոս էր, որը մենք ընդհանուր հայրենիք էինք ասում, բայց ինքը շատ իրավական տարբեր ստատուս ունեցող բաղադրիչներ ուներ։ Ու արդյունքում երկրորդ պատերազմից հետո այդ ամբողջ համակարգը, որը մենք պատկերացնում ենք հայրենիք ասածի տակ, կարելի ասել փլվելա, որովհետև այլևս այդ միանշանակ պատկերացումը, որ այս է հայրենիքի սահմանները, խարխրվելա։ Մի մասի համար դա արդեն տենց հստակ այդ սովետական Հայաստանի սահմաններն է։ Մի մասի համար այդ անկլավները կա ներսում, կա դրսում, մի մասի համար ընդհանրապես այդ ոչ միայն Ղարաբաղի բուն տարածքը, այլ նաև այդ 7 շրջաններն են դեռ մնում հայրենիքի սահմանում, չնայած արդեն վաղուց կորսված Հադրութ են, մյուսը, Ջաբրայիլ արդեն ոչ թե երկրորդ փուլով, այլ առաջի փուլով էր նույնիսկ կորսվել։ Ու արդյունքում շատ խառը ու անհասկանալի իրավիճակ է ստեղծում այդ հայրենիք տերմինի շուրջ։ Ու եթե դրան գումարում ենք նաև, որ պետությունը պիտի ինչ-որ հստակ ձևակերպում ունենա սահմանների և բովանդակության առումով, էլ ավելի է խառնվում այդ զգացողություններն ու հասկացությունները, թե վերջի վերջո որն է մեր հայրենիքը, այդ նույն մասնակիցները, որ ասում են այ հայրենիք, իրանց համար այդ հայրենիքը որն է, մենք պիտի երևի տեղից սկսենք, թե մեր հայրենիք ասածը մենք ինչ ենք ենթադրում, երկու հայաստանցի կամ այդ հայրենիք ասածի տակ լրիվ տարբեր բաներ հասկանան իր համապատասխան հետևանքներով։ Ու դրա մասին հələ որ խմորումները շարունակվում են, ու միանշանակ ոչ մի ընդհանրացման դեռ չենք եկել մենք որպես ընդհանուր հանրություն։ Հա, ու նաև այստեղ է, որ մենք բախում ենք այդ հավերժ դիլեմային, չէ՞, հայրենիք պետություն։ Ու դեռ ոնց հասկանում եմ, մեր հանրությունը չի կողմնորոշվում, ասած ձեզ, որտեղ է այդ սահման, որտեղ են այդ սահմանները գծվում, էլի, սենց երևակայական են, թե ի վերջո շոշափելի են։ Ավելի շոշափելի են դարձել վերջի իրադարձություններից հետո, դա նկատվում է, որ իհարկե մեծամասնության մոտ կամ լայն զանգվածների մոտ դա այդպես չի, բայց շատանում են այն մարդիկ, ովքեր հայրենասիրությունը, պետությունը սիրելու հետ սկսում են զուգորդել, բայց իհարկե միանշանակ համաձայն եմ նշված կարծիքների հետ, այստեղ հայրենասիրության ընկալման հարցը, որ մենք փորձենք մեր լուծել, շատ խորքային մեզ շատ խորքային ուսումնասիրություն մենք պետք է իրականացնենք։ Մենք գիտենք, թե օրինակ դպրոցից սկսած անկախ Հայաստանում մարդկանց մոտ ինչպիսի պատկերացումներ են ձևավորել հայրենիքի մասին, օրինակ մարդիկ դպրոցը ավարտելով արդյոք պատկերացել են, թե որնա օրինակ հայրենիքը, այդ ողջ հայկական լեռնաշխարհ աստվածավոր գրքերում կա, դա է հայրենիքը, ու արդեն մեր գործընկերոջ նշած մնացած կարծիքները, որ ասեմ կկրկնվի։ Այսինքն այստեղ սա շատ մեծ խնդիր է մեր համար, որ մենք հայրենիքի մասին ընդհանուր առմամբ միանշանակ կոնսենսուսային պատկերացում չունենք հասարակության շրջանում։ Տարբեր մարդիկ տարբեր ձև են, դա հասկանում եմ, մարդիկ էլ կան, օրինակ ասում են մենք այլևս հայրենիք չունենք, մենք այդպիսի մարդիկ էլ հիմա կան։ Դրա համար պետք է առաջին հերթին, ես կարծում եմ, այստեղ ինքնորոշման այսպես որոշակի գործընթացների կարիք ունի։ Իրավական առումով, իրավական առումով, այո, ինքնության առումով, այսինքն ինքնության առումով, որ մարդիկ, օրինակ, հասկանան, որ այո, իհարկե բոլոր ժողովուրդներն էլ բոլոր ժամանակներում ավելի մեծ հայրենիք են ուզում, բայց նաև պետք է հասկանալ եղած պետության հարցերը ոնց են լուծվելու, որովհետև եթե մենք հիասթափվում ենք, մենք հրաժարվում ենք եղածից, ասում ենք օրինակ չէ, ասենք մենք միայն մի մոդելով ենք պատկերացնում հայրենիքը, սա կարծում եմ շատ մեծ խնդիր է, որովհետև
այս պարագայում Հայաստանի Հանրապետությունը շատ մեծ խնդիրների առաջ է կանգնելու, հիմա էլ իհարկե կանգնած է, որ ճակատագիրը հստակ չի եւ այլն։ Այնուամենայնիվ սա մի քիչ շատ ավելի լայն թեմա է, քան կարող էր օրինակ այս հետազոտությունը ինքը ծածկել, դրա համար այո, հա, բայց այսպես ինչ որ նշուլն էլ կային այս խորը կարևոր թեմաների շուրջ, որ ոչ բոլոր մասնակիցները, բայց այնուամենայնիվ որոշները համարձակվում էին ինձ շատ անկեղծորեն խոսել սրա մասին։ Դե խոսենք նաև դավաճանության մասին, քանի որ մեր ամբողջ պատմության ընթացքում այս թեման անընդհատ մեզ ուղեկցում է, եւ 2020-ի պատերազմի պարտությունը եւ 2023-ի ողբերգական իրադարձությունները Արցախում մեր հանրությունը շարունակում է կապել այդ միֆական դավաճանության գործոնի հետ, եւ որը անկեղծ ես անձամբ չեմ հասկանում, ինչ նկատի ունեն մարդիկ ասելով մեզ դավաճանել են, մենք չենք պարտվել, կամ շատ հաճախ ասում են հայ զինվորը չի պարտվել, հայ զինվորին դավաճանել են եւ այլն եւ այլն։ Ին արդյոք հանրությունը դավաճանություն ասելով նկատի ունի զու դրա իրավական ձևակերպումը, թե ինչ որ ավելի խոր է ենթադեքստ երկան, ասենք մեկի համար, կոնկրետ ինձ համար միգուցե դավաճանություն կարող էր որակվել նաեւ, ասենք այդ տասնամյակների անգործությունը, համակարգեր չստեղծելու այդ անկարողությունը, չգիտեմ, դշնամուն թերագնահատելը, քեզ չուժեղացնելը, բոլոր առումներով կրթության, ասենք, ձախողումները կրթության համակարգի եւ այլն։ Պարզ չէ, թե ինչ են հասկանում մարդիկ դավաճանություն ասելով, եւ մի կողմից էլ տպավորություն է, որ փորձեն իրենց պարտությունը եւ թուլությունը դավաճանության միջոցով կոմպենսացնելու, այսինքն ինչ-որ բարդույթ կա երևի, որ հանրությունը դժվարանում է դրանից ձերբազատվել կամ հաշվի նստել այսպես բաց ճակատով, էլի։ Երևի այդ հարցին պատասխանելուց առաջ պետք է հասկանանք, թե դատողն ով է։ Եթե խոսում ենք իշխանությունների տեսանկյունից, հա, իրանց կողմից էլ է երբեմն այդ դավաճան եզրույթն օգտագործվում, 5-րդ շարասյուն, բանակի ներսում դավաճանություն կար եւ այլն, դա երևի թե պետք է իրավական բնորոշում ստանա, թե մենք դավաճան ասելով ինչ-որ իրավական բաղադրիչ պետք է հասկանալ է դրա տակ։ Եթե կա իրավական դավաճանություն, ուրեմն դրան համապատասխան պետք է լինի նաև քրեական գործեր, վարույթներ եւ բոլոր համապատասխան միջոցառումները։ Եթե մենք խոսում ենք հանրության ընկալումների մասին, այստեղ երևի ավելի շատ այդ պատասխանատվությունից խուսափելու բաղադրիչն է առաջ գալիս։ Եթե խոսում ենք քաղաքական ուժերի առաջ բրթած նարատիվների մասին, իրենք էլ իրենց քաղաքական եւ մնացած շահերն ունեն դիմացինին պիտակավորելու կամ այդ նույն պատասխանատվությունից խուսափելու։ Շատ դեպքերում քաղաքական ուժերը այդ դավաճան այդ նարատիվի առաջ տանելը բացատրում են նրանով, որ դրանով փորձում են հանրությանը ու բանակին, հա, ապահովագրվեն այդ կոտրվելուց ու ոչնչանալուց։ Այ եթե դավաճան մենք ամեն ինչը ճիշտ էինք անում, բանակն իր տեղում էր, պետությունն իր տեղում էր, այ դավաճանությունը կոտրեց մեր մեջքը։ Եթե չլինի դավաճանություն, մենք նույնիսկ կարանք հասնենք հաջողության, բայց դա իր հետ բերում է նաև ուրիշ խնդիր, արդեն անալիզ անելը հնարավոր չի լինում։ Եթե դու ամեն ինչ բացատրում ես դավաճանությամբ, հետևաբար նաև հետևություններ անելու խնդիր չես ունենում, իսկ դա շատ ավելի մեծ խնդիր է, քան այդ հասարակության կամ բանակի մեջքի կոտրվելը։ Այնպես որ այդ դավաճանության թեման ես շատ վտանգավոր շերտեր է իր մեջ պարունակում, ու պետք է երևի զգուշ, քանի գնա ավելի զգուշ է պետք արտահայտվել այդ բարերն օգտագործելիս։ Համաձայնը ինձ համար կոնկրետ դավաճանությունը իրավական գնահատական է, դակ եթե ինձ հարցեն դու ինչն ես համարում դավաճանություն, ինձ համար փաստահեն որոշակի եզրակացություն է պետք, որ ես ասեմ, հա, սա դավաճանությունը։ Հասարակության շրջանում ինչու այդ խոսույթը դավաճանության շուրջ այսքան լայն տարածում գտնում, դա մի քանի հանգամանքներով է պայմանավորված։ Առաջինը պատմական ժառանգություն, այդ մենք որ անդադ գիտենք տարբեր դեպքեր, մյուսը դա
միջազգային հարաբերությունների վերաբերյալ միֆական պատկերացումը հասարակության, նրանք մտածում են դու ինչ-որ կոնկրետ դաշնակից ունես կամ կոնկրետ դաշնակից չունես։ Դա եւ նաեւ քաղաքական այս ոչ ստաբիլ իրավիճակը, որտեղ քաղաքական ուժերը փորձում են պատերազմի պարտությունը մեկը բարդել մյուսի վրա, ու սա շատ մեծ ազդեցություն ունենում, որովհետև իրենք օգտագործում են իրենց ենթակայության տակ գտնվող լրատվականները, խոսափողներին, փորձագետներին եւ այլն, եւ հասարակությունը ինքնաբերաբար տվյալ ինֆորմացիան ստանում է, փորձում է նաեւ այդ ինֆորմացիային հակադրվի կամ որոշակի կարծիքներ ձևավորի։ Այս առումով միևնույնն է, ինչքան էլ մենք փորձենք տարբեր կերպ վերլուծենք, բայց առողջ քաղաքական դաշտը շատ մեծ նշանակություն ունի, որովհետև քանի դեռ եթե քաղաքական հիմնական միմյանց ընդդիմադիր ու իշխանության համար հիմնական հավակնող ուժերը շարունակում են միմյանց դեմ պայքարել, մեկը մյուսին դավաճան մեղադրելով, հասարակության շրջանում դավաճանության վերաբերյալ տարբեր խոսակցությունները շարունակելու են լինել, որովհետև քաղաքականությունը երբեմն ասում են, որ դա հնարավորինի արվեստ է, ու մարդիկ միևնույնն է, պետք է որոշակի դատողություններ իրականացնեն արկադաշտում, ասենք իրենք չեն կարող իրենց մտքում ինչ-որ վերացարկված քաղաքական ուժ ստեղծել, փորձել հետևել իրենց, պետք է եղածի մեջ մարդիկ կողնորոշվեն, քանի որ քանի դեռ եղածը այս խոսույթի շրջանակներում իր հարաբերությունները պարզում, սա շատ մեծ խնդիր է առաջացնելու։ Մենք զրույցի սկզբում մի քիչ անդրադարձանք բանակին ու դրա խնդիրներին որոշակիորեն, բայց կուզեի շարունակել այս թեման, մի քիչ անդրադառնանք բանակին որպես համակարգ, եւ արդյոք ինչ հանրային հասարակական խնդիրներ կարող ենք մենք հասցեագրել, որոնք կարող են մի քիչ այդ համակարգը բարելավել։ Մենք խոսեցինք, որ բանակի թեման երկար ժամանակ տաբուացված էր մեր հասարակության մեջ, այնինչ բանակը հասարակության օրգանական մաս է, և զինվորը գնում է ծառայելու կամ կռվելու, զինվորը, նույն զինվորը դուրս է եկել հասարակությունից, ընտանիքից, շատ հաճախ իր կարծրացած ընկալումներով ու պատկերացումներով, որոնք շատ է խանգարում իրականում համակարգի կայանալուն, այսպես ասած էլի։ Հիմա ինչ էլ ինչ խնդիրներ կան, որոնք կարող ենք հասցեագրել մենք որպես քաղաքացիական հասարակություն, որը մի փոքր կօգնի այդ համակարգին ավելի լավը լինել։ Կարծում եմ առաջին հերթին քրեական ենթամշակույթի դեմ պայքարն է, որովհետև հայ հասարակության շրջանում քրեական ենթամշակույթի նկատմամբ ռոմանտիզացված պատկերացումներ կան, ու դժբախտաբար երիտասարդների ու պատանիների շրջանակում նույնպես մարդիկ փորձում են կրկնօրինակել այդ ենթամշակույթից բխող վարքային մոդելները, մարդիկ համակրում են ընդհանուր առմամբ այդ մշակույթից, բանակը դա նույն հասարակության մաս է, ինչ որ հասարակությունից օտարված միավոր չի, ու հետևաբար հասարակության բացական տարբեր երևույթներ ներթափանցում են բանակ, դեռ նույն հասարակության մարդիկ են, ու այս առումով մենք որպես քաղ հասարակություն շատ կարևոր առաքելություն ունենք քրեական ենթամշակույթի գաղափարների իդեոլոգիական տեսանկյունից, ոչ թե իրավական, այլ այդ պայքարի շրջանակում, որովհետև բանակում դեռևս շարունակում է հեգեմոն լինել ոչ նորմատիվ կարգավորումները հարաբերությունների, նրանք ավելի գերական են, քան նորմատիվը։ Ես իմ օրինակը կարամ բերեմ, ոչ վաղ անցալում եմ ես ծառայել բանակում, շատ ժամանակ չի անցել, ու այն ժամանակ մտնոլորտն այնպիսին էր, վստահ եմ, որ հիմա էլ այդպիսին է, որ օրինակ բուն ծառայելը այդ համակարգում դա խնդիր է հենց զինվորների համար, այսինքն զինվորները ամեն ինչ անում են, որ խուսափեն այդ բառը արտասանեց, որ ես ծառայում եմ, որովհետև սա այս քրեական ենթամշակույթի համատեքստում խնդիրներ առաջացնում։ Հետևաբար կարևոր գործիքակազմերից մեկը սա է, մյուսը շատ կարևոր է, մինչև բանակ գնալը երիտասարդների նախապատրաստումը բանակ գնալու։ Մենք ունեցել ենք դպրոցներում այդ ռազմագիտություն ասված առարկան, որը ընդհանուր առմամբ իրենից բովանդակային առմամբ ոչինչ չի ներկայացրել, այնտեղ օրինակ մարդկանց չեն նախապատրաստել ծառայությանը անցնելու, միայն նախապատրաստել են այն առումով, օրինակ ինչ-որ զենք են քանդել, հավաքել, մակետ զենքի կամ ինչ-որ շարային են արել և այլն, ինչ-որ թոշակի անցած սպա դասավանդել է իրանց, բայց գլխավոր խնդիրը այդ միջավայրի կտրուկ փոփոխության, ինչին որ առաջին հերթին նորակոչիկները ենթարկվում են, այս առումով ոչինչ չի արվել, ու
Շատ չգիտեմ, թե հիմա այս առումով ինչ է արվում։ Նաև դրա համար ես կարծում եմ, որ մենք որպես քաղաքացիություն նախ այդ մարդկանց կարանք նախապատրաստենք միջավայրային կտրուկ փոփոխությանը, երկրորդ պետք է մեր ուժերը մոբիլիզացնենք քրեական ենթամշակույթի, քրեական ենթամշակույթը հեղինակազրկելու, այսպես ասած, ուղղությամբ։ Բանակն ու պետությունը երևի իրարից տարանջատել պետք չի այս դեպքում, թե ինչ է իրանից ներկայացնելու մեր բանակը, ելնելու են նրանից, թե ինչ է տեղ ունենալու մեր պետության հետ։ Նորից գալիս ենք այդ հայրենիք պետություն բախմանը։ Մեկի համար այդ հայրենուկն ու պետությունը ասածը, չգիտեմ, իրանց Պրոսպեկտ Ամիրյան խաչմերուկն ընդամենը, մեկի համար դա մեծ հայքն է, ու հնարավոր չի այս պատկերացումներով, այս ձևի տենց ատոմիզացված կարծիք ունենալով պետության ու հայրենիքի մասին, ի վերջո առողջ բանակ ունենալ։ Դրանք փոխկապակցված բաներ են, որտեվ ինչի շուրջա լինելու մեր բանակը, պաշտպանության, հարցակման, ինչ խնդիր է լուծելու։ Դա էլ արդեն գալույա նրանից, թե մենք ինչ ձև ենք պատկերացնում մեր պետությունը։ Առանց այդ հարցի լուծմանը ես չեմ կարծում, թե տենց կոսմետիկ բարեփոխումներով, մի զենք ավել անելով, մի զենք պակաս անելով, ինչ-որ ստորաբաժանումների կառուցվածքային փոփոխությունները անելով հնարավորա բան փոխել։ Ես դա տենց այդպես չեմ տեսնում։ Պետությունից պիտի սկսել, ինչ ա լինելու մեր պետությունը, ինչի մասին ա լինելու մեր պետությունը, առանց դրա մենակ բանակը հնարավոր չի, որ փոփոխության ենթարկվի։ Շատ լավ, Հայկ ջան, եւ քանի որ դուք արձակագիր եք եւ ավելի լայն եք երևի նայում այս խնդիրները համապարփակ, կուզենայի հարցնել ձեզ համար կամ ստեղծագործողների համար առհասարակ նման հետազոտությունները մարդկային պատմությունները նյութ հանդիսանում են գեղարվեստական ստեղծագործությունների։ Վերջերս մի տենց քննարկման էի մասնակցում, որտեղ կարծիք էր հնչում, որ պետք է գրեն պատերազմի մասին միայն մարդիկ, որոնք պատերազմի մասնակից են։ Ես այդքան համիտ չեմ այդ տեսակետի հետ, քանի որ պատերազմները պետություններն են վարում, ու պետության յուրաքանչյուր քաղաքացի, անկախ նրանից ինքը ռազմական գործողությունների բուն մասնակից է թե չէ, ինքը պատերազմ է վարում որպես այդ երկրի քաղաքացի։ Ուստի կարծում եմ, որ յուրաքանչյուրը իրավունք ունի նաև իր գեղարվեստական կարծիքն ունենա պատերազմի, դրա պատճառների, ընթացքի ու մարդկային ողբերգությունների մասին։ Այս հետազոտությունն իհարկե բավականին շատ էմպիրիկ նյութ է տալիս նման գեղարվեստական գործեր գրելու համար, ու կարծում եմ, որ բավականին օգտակար կլինի այն գրողների համար, ովքեր որ նման փորձեր կանեն։ Չնայած կարծում եմ, որ ինչ-որ ժամանակ է պետք պատերազմի մասին գրելուց առաջ, դժվար է պատերազմի մասին գրել հենց անմիջապես ավարտից հետո։ Այո, երևի դա է պատճառը, որ առայժմ դեռ տենց որևէ գեղարվեստական ձևակերպումներ առայժմ չենք տեսնում։ Չնայած առաջի Արցախյան պատերազմից հետո էլ դժվար է ասել, որ տենց ինչ-որ մոնումենտալ գործեր են ստեղծել։ Այո, մասշտաբային գործեր չեն ստեղծել, բայց դե կային գրքեր, ֆիլմեր, այսպես ֆրագմենտալ էլի ձեր ասած, դե համել 2020-ը դեռ չմարսած, այսպես ասած, եկավ 3 տարի հետո 2023-ը եւ ավելի ողբերգական իրադարձություններ տեղ ունեցան, եւ սա պետք է ռեֆլեքսիա անել անընդհատ, մինչեւ որ մտնի քո ներսը եւ դուրս գա արդեն գեղարվեստական ստեղծագործության ձևով։ Հետո մի բաղադրիչ էլ կարծում եմ կա, պատերազմի մասին խոսել գրելը չես կարող խուսափել նաեւ քաղաքական ենթատեքստերից ու բաղադրիչներից, իսկ մեր մոտ հիմա այնպես է, որ գրողները գրականությունը ամեն դեպքում փորձում են քաղաքականությունից ու նման հարցերից զատ պահել։ Գուցե
դա էլ է իր հերթին խնդիր ստեղծում, որ մարդիկ նախընտրում են ավելի ստերիլ թեմաների շուրջ ստեղծագործեն, քան այն խնդիրների, որը որ բախվում է նաև քաղաքականությանը, բախվում է տարբեր կարծիքների, գրել ինչ-որ համահայկական թեմայի մասին, որտեղ քեզ դժվար քարկոցեն, շատ ավելի հեշտ է ու ավելի նախընտրելի, քան գրել մի թեմայի շուրջ, որի արդյունքում դու կարող քարկոցման ենթարկվես մի այնպիսի շերտի կողմից, որը որ չի կիսում քո տեսակետներն ու կարծիքը։ Այո, սա էլ առանձին զրույցի թեմա է իհարկե։ Կարծում եմ այսքանով եզրափակենք մեր այսօրվա եթերը, որտեղ ժամանակը մեր արդեն սպառվել է, և մեր դիտողներին ուղղակի կուզեի ասել, որ պատերազմի մասնակիցների պատմություններում հետազոտությունը կարող է գտնել Եվրասիա համագործակցություն հիմնադրամի կայքէջում epfarmenia.am, որոնց մանդաշտում մուտքագրեք պատերազմի մասնակիցների պատմություններում, կգտնեք այս գրքի օնլայն PDF տարբերակը։ Նաև կարող եք այցելել մեր գրասենյակ և ձեռք բերել գիրքը ֆիզիկապես։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, և կտեսնվենք։